Iesus umem in Korinth, nur ich habe ihn halt nicht. Eis war gerne, Eis bache, ich kann es noch. In Scherzi wir wie in Geluhi, wie in Greta, sah ich ja nicht. Guri al vesti hande unetat chela her moruske, iren stipet aiz nishvarim gurzi ruseli mertzmen, jev im shumunatese aiz ireko irakanatzmen. Սիրելիներ, ինձ համար կյանքում յուրաքանչյուր իրադարձություն շաղախում է ինչ-որ խորհրդով և այն դեպքում է իմաստավորվում։ Այս ներկայացումը ես խաղացել եմ աշխարհի տարբեր երկրներում, Եվ երկու տարի առաջ, առաջին անգամ ես ներկայացրի Անջարում մուսան վերցիների ներկայությամբ։ Նրանց, ովքեր այս հերոսամարտի ժամանակ կամ նորացին են եղել կամ 7-8 տարեկան երեխաներ։ Այդ պահին այս ներկայացումը, այս ամբողջ վեպը գնահատ իր խորհուրդը։ Այսօր երկրորդ անգամ է այն ստանում իր խորհուրդը, որովհետև դահլիճում են գտնվում մեր նորովյա Արցախյան հերոսամարտի հերոսներից, նրանց զոհված ընտանիքի անդամներից և գեներալ մայոր Արկադի Տեր Թադևոսյանը, Ինձ համար մեծ պատիվ և մեծ հուզում է այսօր ձեր առջև այս ներկայացումը իրականացնել։ Սովորաբար իմ այս ապրիլյան ձեռնարկները, ներկայացումները, որը տևում է մինչև մայիսի վերջը, ես նվիրում եմ եղերնից, տերզորի մահաբեր դժողքից մեծ դժվարությամբ հրկված իմ պաշտերի մեծ մոր Մարիցա Աստուրյանի և մեր միլիոնավոր սովերի հիշատակին։ Այս ներկայացումով ես սկիզբ եմ դնում մեր պահանջատիրության հրատապությանը։ 96 երկար ու ձիգ տարիներ անցան և մենք ոչ միայն դավարկաձեռն ենք, այն նույնիսկ չենք սկսել մեր պահանջատիրության հարցը։ Ցավով և ամոթով եմ հիշեցնելու, որ մեր անկախ պետականության այս 20 տարիների ընթացքում ոչ միայն չծրագրվեց մեր պահանջատիրության լուրջ մի ծրագիր, այլ ամեն ինչ արգում է ներելու, թշնամուն և մոռացության տալու զիջելու մեր և մեր ստեղությունների իրավունքները։ Այս ներկայացումով ես ուզում եմ ձեզ մեկ անգամ ևս հիշեցնել և ձեր ուշադրությունը կենտրոնացնել այն բանի վրա, որ օտար մի անձ մեր զոհերի և ապրողներիս անունից դատապարտեց աշխարհին նրա գիտակցորեն բռնած նրբության դեմ ներդեմ կատարված ոչակորձության հանդեպ և աշխարհով մենք գոռաց մեր ոտնահարված իրավունքների մասին, իսկ մենք դեռ լռում ենք։ Ամեն անգամ այս վեպի հետ շփվելիս ես զարմանում եմ, թե ինչպես կարողացավ այս ավստրիացի անձը այսքան խորը զգալ մեր ժողովրդի ոչ միայն ողբերգությունը, այլ մեր պահանջատիրության անհրաժեշտությունը, որ իր գլխավոր հերոսի բերանով հայտարարեց, ինչու ես պիտի հեռանամ իմ պապենական հողից։ Իսկ մենք այսօր այդ պապենական հողը հեշտորեն զիջում ենք, մերսակից ենք դառնում մեր կառավարության դավաճան ծրագրին, որպեսի մի քիչ ավելի չակերտավոր բարեկեցիկ կյանք վայելեն։ Ինչ լավ է, որ հայ չէր մերվելը, այլապես նաև մեզ պես կլարեր,
Եվ այս հերոսամարտը չէր ամահանա, ինչպես չամահացան մեր մյուս հերոսամարտերը և մինչև իսկ մեր Արցախի հերոսամարտը։ 39-ամյա այս հրյա աստիացին, այս վեպը գրելիս, ամիսներով հիվանդացել է իր ոչ թե ստեղծած, ոչ թե հորինած, այն վերարտադրած պատկերների ահավորությունից։ Ցավում եմ, որ շատ քչերը գիտեք, որ իրական է Մուսալերան հերոսամարտը տևել 36 օր։ 34-րդ օրը ֆրանսական նավը, նկատելով լեռան վրա ծածանվող օգնության կարմիր խաչի դրոշը, մոտենում է իմանում եղելությունը, ետ է վերադառնում և գնում է և ետ է վերադառնում միայն 2 օր անց ու փրկում Մուսալերցին։ Վերևը, օգտագործելով ստեղծագործության անպարտական հնարավորությունը, 36-ը դարձրեց 40, հատուկ իմաստ տալով այդ 40-ին։ Դա աստվածաշնչյան խորհրդանիշ նոր լինելության թիվ էր։ Ջրհեղեղը տևել էր 40 օր, Մովսեսը Սինայ լեռան վրա մնացել էր 40 օր, մինչև հայտնաբերել էր 10 պատվիրանները։ Մեր ժողովրդի համար էր նոր կյանքի տարօրինակ, նոր եղելության սկիզբ էր։ Իրական հերոսամարտի հերոսը եղել է Եղորուլուկցի մի զարմանահրաշ երիտասարդ Մովսես Տերկարուսյան անունով, որը հետագայում դարձել է ֆրանսիական բանակի սպա, իսկ ավելի ուշ Լիբանանի խորհրդարանի անդամ և ազգային հսկայա ծավալվող ծնունդի ծավալեր։ Եվ Մուսալերցիներ այնքան է գոհ էին, որ իրենց իրական հերոսին վերբերը փոխարինել էր արդեն երկրից հեռացած և կրկին երկին վերադարձած Գաբրիել Բաքատյանը։ Բայց Վերվելը այնքան խորն էր ուսումնասիրել ոչ միայն մեր ժողովրդի պատմությունը, այլ նրա հոգեբանությունը, որ դրա մեջ էր իմաստ էր ներդրել։ Հայը որքան էր հեռանում իր երկրից, միևնույն է, որ հասական բանին ետ է վերադառնում և տեր կան երկրի ու ժողովրդի ճակատագրում։ Մուսալերցիներին նավերը տանում ծրում են աշխարհով մեկ, սկսվում է Սփյուռքը, իսկ Վերֆելը իր գլխավոր հերոսին թողնում և ծույլում է իր պապենական հողի։ Ահա մեր այդ հերոսների արյունով, ոգով, ձուլված, շահապված մեր պապենական հողերն են, որ մենք ուզում ենք զիջել թշնամուն մտածելու կարգի մասին։ Այս ամբողջ վեպը ես ձեզ եմ ներկայացնելու տարբեր կերպարների խաղաղությամբ, ձայնային աննշան երևեճների փոփոխությամբ։ Եվ այսպես, Ֆրանց Վերֆելը։